Մենք այժմ գտնվում ենք Ծաղկաձորում եւ այն խոսակցությունները, որ Ծաղկաձորում շենքեր են կառուցվում ծառերի հաշվին, իրականությանը համապատասխանում են։ Մեր առջևում Ռոսիա Հանգստյան տունն է, որին զուգահեռ դեմ դիմաց անմիջապես շենք շինություն է կառուցվում։ Ահա, խնդրեմ, այնտեղ բնակելի շենք է, այստեղ կողքին եւս ինչ-որ շինություն է կատարվում, ամենայն հավանականությամբ էլի բնակելի շենք են կառուցում։ Եվ սա միակ շինությունը չէ այս պահին Ծաղկաձորում։ Ողջ Ծաղկաձորը ողողված է շինությունով, լինի դա հանգստյան գոտու տեսքով եւ թե բնակելի շենքի տեսքով։ Հարգելի հետևորդներ, Ծաղկաձորի հանգստյան գոտու տարածքում գտնվող վիճակը, ամբողջովին Ծաղկաձորը այս վիճակում է, խնդրեմ, թե մարդիկ ոնց են հանգստանալու, հասկանալի չէ, խնդրեմ, ամբողջ Ծաղկաձորը նմանատիպ շինարարական վիճակում է գտնվում, խոշոտ, կեղտոտ, շինարարությունը, երբ լավ խոշի է։